Բարև ձեզ, սարվա թեման է, իմ այսօրվա զրուցակիցը քաղաքագետ, քաղաքական վերլուծաբան Բարդուղ Գալստյանն է։ Բարև ձեզ, պարոն Գալստյան։ Բարև ձեզ։ Պարոն Գալստյան, սկսենք օրեր առաջ ազգային ժողովի, Արցախի ազգային ժողովի խմբակցությունների հայտարարությունից, որտեղ բավական կոշտ քննադատության են ենթարկել Հայաստանի իշխանություններին, առիթը, ինչպես գիտենք, Շահրամանյանի մեքենայի առգրավումն էր։ Սա, եթե չեմ սխալվում, առաջին հայտարարություն էր ընդհանուր առմամբ, ոչ թե Հայաստանի իշխանություն, այլ ընդհանրապես, երբ իրենք հայտարարությունը տարածում։ Գիտենք, որ Արցախը հանձնելուց, լքելուց հետո որևէ ձեն չեն հանել, բայց ինչու էր պայմանավորված այս հայտարարությունը և ոնց կմեկնաբանեք այն։ Անկեղծ ասած, շատ էլ ճիշտ են արել, որովհետև Հայաստանի իշխանություններին հասնում է քննադատություն և շատ կոշտ քննադատություն, բայց ոչ այդ ուղղությամբ, այլ այն բանի, որ ինչու են այսօր այդ երեք խմբակցությունները ընդհանրապես գործում, քաղաքական գործունեություն ծավալում և ընդհանրապես ինչու որևէ մեկը մինչ օրս Արցախը դատարկելու, Արցախը տեղահանելու, Արցախի կապիտուլյացիան պայմանագիր ստորագրելու համար որևէ մեկը պատասխանատվության չի ենթարկվել։ Նախ, ինչ է նշանակում Արցախի երեք կուսակցություններ, երեք խմբակցություններ, այն դեպքում, երբ որ նույն իրենց ձեռամբ ոչ լեգիտիմ նախագադարձած Սամվել Շահրամանյանը ստորագրել է Արցախի լուծարման, Արցախի կապիտուլյացիայի պայմանագիրը, ըստ որի գոյություն չունի այժմ ոչ Արցախի իշխանություն, ոչ Արցախի նախագահ, ոչ Արցախի խորհրդարան, ինչ խմբակցությունների մասին է խոսքը, ինչ համատեղ հայտարարությունների մասին է խոսքը, եթե իրենք իրենց լուծարել են, և այո, իսկապես ես նորից եմ կրկնում, մեղադրելու շատ մեծ տեղ ունի և արժանի է մեղադրանքի Հայաստանի իշխանությունները գլխավորության վարչապետի, որ մինչ օրս որևէ մեկը, որևէ հարցում վերջին իրադարձությունների, ցավալի իրադարձությունների համար պատասխան չի տվել։ Պարոն Գալստյան, ինչու է պայմանած, որ այդ ուժերը ընդհանրապես Արցախի իշխանությունը մինչև այսօր լռում են հիմնական մեղավորների մասին Արցախի հետ կապված, թե Ադրբեջանի մասով որևէ բան չեն ասում, առավելևս ռուսների մասով քար լռություն է մոտները։ Նախ, որովհետև այդ իշխանությունները վերջի շրջանում ձևավորված, ինչու չեն դրանից նախորդ իշխանությունները, դրանք հիմնականում ռուսական ուղղվածություն կրող Հայաստանի նախկին իշխանությունների այսօրվա իբր խորհրդարանական ընդդիմությունների կողմից ձևավորված ուժեր են և նրանց կողմից սպասարկվող, և հետևաբար գիտենք դրանք ովքեր են և ում կողմից են սպասարկում։ Հնարավոր չէ սպասարկվել Ռուսաստանի կողմից, ցուցում ստանալ Ռուսաստանի կողմից և իրական պատկերը ներկայացնել ժողովրդին տեղի ունեցած 20 թվականից հետո մինչև 23 թվականի սեպտեմբեր-հոկտեմբեր ընկած ժամանակահատվածի ցավալի իրողությունների մասին։ Հետևաբար նրանք փորձելու են լռել, նրանք փորձելու են իրականությունը կոչել, որովհետև այդ իրականությունը չի խոսում իրենց շահերից, որովհետև դրան համահունչ նրանք եղել են մեղսակիցներ, հանցակիցներ ռուսական քաղաքականության, ռուսական խաղապահ ուժերի գործունեության և ընդհանրապես Ռուսաստանի կեցվավերջի շրջանում Ռուսաստանի կեցվածքի հետ միասին մեր պետության և մեր պետականության ու մեր ժողովրդի հանդեպ։ Տեսեք, մի քանի օր առաջ ԵԽԽՎ-ն բանաձև ընդունեց Հայաստանի մասով, նաև Եվրախորհրդարանի պատգամավորները համատեղ հայտարարությամբ հանդես եկան, որտեղ բացի այլ հարցերից հիշատակվել էր նաև Արցախի էթնիկ զտումը, նաև ընդհանրապես վերջին շրջանում միջազգային կառույցները և առանձին պետություններ խոսում են Արցախահայերի հետագա ճակատագրի մասին, չեն բացառում վերադարձը այնտեղ, ընդհանուր առմամբ Արցախի շուրջ ինչ կարող է ծավալվել կամ ինչ կարող է սկսվել։ Իհարկե, ես ևս կարծում եմ, որ Արցախը Արցախի թեման փակված չէ, Արցախի վերջնակետ, վերջակետը դրված չէ, այսպես ասած, այո, կան տարբերակներ և այդ տարբերակները արևմուտքից հնչող այդ հայտարարությունների մեխանիզմներով հնարավոր են, և դրա համար պետք է աշխատանք տարվի, որի նաև պատասխանատուն և հիմնական գործոնք կողմը Հայաստանի Հանրապետությունն է և Հայաստանի իշխանությունը, որը ցավոք չգիտես ինչու այսօր դեռ լուր է կամ փորձում է զսպվածություն ցուցաբերել Արցախի և արցախյան խնդրի և Արցախի ժողովրդի հետ վերադարձի հետ կապված գործընթացներին։ Ի բարեպախտություն մեզ, մեր փոխարեն խոսում է Արևմուտքը և շատ լավ է, որ խոսում է, այսինքն դա ևս մեկ մեսիջ է, ևս մեկ ուղերձ է մեր հանրությանը, որ այս հարցը շարունակականություն պետք է ունենա և մեր ճիշտ հեռատես արտաքին հարաբերությունների, արտաքին քաղաքականության արդյունքում տրամաբանական է և հնարավոր է ունենա իր դրական արդյունքը յուրօգուտ հայ ժողովրդի, յուրօգուտ արցախահայության։ Պարոն Գալստյան, Ադրբեջանում արտահերթ
խորհրդարանական ընտրություններ են լինելու, գիտենք, որ ասա լուծարվեց գործող խորհրդարանը, ինչով էր սա պայմանավորված, արդյոք սա սրանով փորձեց Ադրբեջանը սառեցնել սահմանազատման գործընթացը, նաև ընդհանուր բանակցային գործընթացը թեկուզ ժամանակավոր։ Ցանկացած գործընթաց այսօր Ադրբեջանում տեղի ունեցող միտված է լինելու հնարավորինս ավելին ստանալու Հայաստանից, միտված է լինելու Հայաստանի հետ հարաբերությունները չհստակեցնելու և չկայունացնելու գործընթացին, որովհետև գոնե այս պահին Ադրբեջանը գիտակցում է, որ գնդակը դեռ իր դաշտում է, ի նպաստ իր կարևոր և հիմնական դաշնակցի Ռուսաստանի, և հետևաբար փորձելու է հնարավորինս ապակայունացնելով իրավիճակը փորձել ավելին ստանալ կամ գոնե վերցրածը, գրավածը հետ չտալու քաղաքականություն վարել, որը ինչ-որ չափով սկզբնական շրջանում կարող է ստացվել իրենց մոտ, սակայն կարծում եմ միջազգային ճնշումներով, հիմնականում եվրոպական արևմտյան կողմի ճնշումներով, սա երկար կյանք ունենալ չի կարող և վաղ թե ուշ ինչ խորհրդարանական ընտրություններ էլ վաղաժամ իրականացնի Ալիևը, ինչ փոփոխություններ էլ քաղաքական ուղեկցում տեղի ունենա, ամենայն դեպս գալու է մի վիճակ, երբ հասկանալու է, որ այս տարածաշրջանում խաղաղությունը այլ ընտրանք չունի և պարտադրված գնալու է խաղաղության, որովհետև Ռուսաստանի ուժերի օրեցօր թուլացող ազդեցության ֆոնին չի կարող այս տարածաշրջանում անընդհատ շարունակվել, դարեր շարունակվել լարված խժդժությունները, լարված ռազմական պրոցեսները, որի հիմնական, այսպես ասած, շահառուն Ռուսաստանն է, բոլորս գիտենք, եւ ոչ միայն այս վերջի շրջանում, այլ վերջի 1-2-3 դար շարունակ, այս տարածաշրջանի հիմնական կոնֆլիկտների հրահարման եւ այդ կոնֆլիկտների չլուծելուն միտվող քաղաքականություն տանող կողմը դա Ռուսաստանն է, որը կարծում եմ պետք է գա նաև այն վիճակի, որ հասկանա ինքն էլ պետք է փոխի կեցված և քաղաքականություն։ Այլապես Ռուսաստանի դերը զրոյանում է ոչ միայն Հայաստանում, այլ ընդհանրապես այս տարածաշրջանում և բնականաբար ողջ աշխարհում։ Այս ձևով Ռուսաստան ինքնաոչնչացման է գնում, խոսքը բարի բուն իմաստով չէ, փոխաբերական իմաստով, որը չեմ կարծում, որ բխում է Ռուսաստանի շահերից։ Կոնկրետ իմ տրամաբանությամբ, այսօրվա Կրեմլի իշխանությունների քաղաքականությունը առաջինը չարիք է հենց Ռուս ժողովրդի, մեր բարեկամ Ռուս ժողովրդի համար, հետո նոր հարևանների, այդ թվում եւ մեր, ինչպես այսպես ասել, ճակերտավոր դաշնակցի։ Հայաստանի Հանրապետության խորհրդի քարտուղարը բավական սուր մեղադրանք հնչեցրեց Ռուսաստանի հասցեին վերջերս, նշելով, որ Արցախ եկան, Արցախ տվեցին ադրբեջանցիներին եւ գնացին։ Մեկնաբանեք այս հայտարարությունը, որ համամիտ եք, համամիտ չեք ես։ Կարծում եմ դա այնքան էլ սուր չէ, նույնիսկ կարելի է մեղմ համարել, այո, այդպես էլ, և ավելին, պարզապես ինչու միայն խոսել, այլ ոչ թե գործել, որովհետև նույն անվտանգության խորհրդի քարտուղարը շատ լավ պատկերացնում է ինչ է տեղի ունեցել թե 20 թվականից առաջ, թե 20 թվականին և առավել ևս 23 թվականին, երբ ուղղակի բառից բուն իմաստով Արցախը փաթեթավորելով, Արցախը դատարկելով իր բնիկ բնակչությունից, փաթեթավորելով նվիրեցին Ադրբեջան, դե բաց այդ ճշմարտությունը և ինչ արձագանք էլ լսենք ռուսական իշխանությունների կողմից Լավրովի, Մարիա Զախարովայի կամ մյուսների բերանից, ամենայն դեպս դրանք հերյուրանքներ են և իրականությանը չեն կարող համապատասխանել, փաստը մնում է փաստ և աշխարհը այսօր 21-րդ դարում կույր չէ, սա 1915 թվականը չէ, սա 1800-ական թվականները չեն, բոլորն էլ 21-րդ դարում ակնհայտ տեսնում են ինչ է կատարվում և դրա համար ինչ-որ կոնկրետ փաստեր ներկայացնել, ինչ-որ բացատրություններ տալ, ապացույցներ բերելու կարիքը չկա, դա պարզ ակսիոմաներ են, որոնք աշխարհի համար, այդ թվում և մեր համար պարզ է։ Եվ Արմեն Գրիգորյանի ներկայացրածը բառացի ճշմարտություն է, ասում եմ, այլ ոչ թե խիստ, այլ նույնիսկ մեղմ ներկայացնելով իրական իրավիճակը։ Խոսենք մեր ներքին քաղաքական զարգացումներից։ Գալստանյանի շարժումը ըստես մարել է, թե դադար են վերցրել, թեպետ մարզերում այցեր է շարունակում իրականացնել, սրան զուգահեռ նաև իրենց ներսում սկսել են մեղավորներ փնտրել շարժումը տապալելու համար։ Անկեղծ ասած, թողնիզներ են շարժման մասնակից որոշ ընկերներ, նաև հիմնականում Արցախից տեղահանված հայրենակիցներ, սակայն այլևս լուրջ վերաբերվել այս շարժում կոչվածին մեղմ ասած ծիծաղելի է։
Որովհետև այդ շարժումը ի սկզբանե դրամաբանություն չուներ, գաղափար չուներ, կանոնակարգում եւ ուղղվածություն չուներ եւ ակնհայտ էր ում կողմից է ձևավորվել, ում կողմից է հովանավորվում եւ առաջնորդվում եւ ինչ արդյունք պետք է ունենալ։ Կարծում եմ այս շարժումը որևէ ողանդակություն այլևս չունի, որպիսի մենք քննարկենք որևէ անգամ այս շարժման հետագիծը, այս շարժումը որոշ պորտկումներ եւս փոքր կունենա որոշ ժամանակ անց, կարծում եմ ամառային հարցակուրտներից, ամառային հանգստից հետո, սակայն սա շարժում համարելը նույնիսկ իմ համար անընդունելի է, որովհետև սա ընդամենը պրոցեսներ են, դրսի կողմից հրահրվող, ցավոք մեր եկեղեցու վերնախավի կողմից նաև սպասարկվող, նախկին իշխանությունների կողմից ծափահարվող եւ օժանդակվող պրոցեսներ են, որոնք շարժում չի կարելի անվանել, որովհետև ինքն պատկերացնում շարժումը դա ժողովրդի ինքնաբուխ լայնամասշտաբ բողոքի ակցիան է, պայքարի ձևն է, որտեղ որը մենք միանգամայն չտեսանք վերջին իրենց իրականացրած պրոցեսներում, գոնե առավել եւս վերջին շրջանում։ Իսկ այդ շրջանների այցելությունները, լեռների վրա երկելը, Արաքսի ափին ոտանավորները արտասանելը, դրանք քաղաքականությունի շատ հեռու երևույթներ են եւ չեմ կարծում, որ ժողովրդի մոտ դրանք որևէ բան կառաջացնեն դեպի վաղվա օրվա նկատմամբ, նրանց պատկերացրած քաղաքական ուղղության նկատմամբ։ Իրենք ասում են, որ Աշունը թեժ է լինելու, նոր ծրագրով, նոր շարժումով են գալիս, հնարավոր է, որ առաջնորդ փոխվի իրենց ներսում կամ նույն դեմքերով էլի հայտնվեն փողոցը։ Խնդիրը առաջնորդի մեջ չէ, ամենակարևորն այն է, որ ժողովուրդը շատ լավ հասկանում է, որ խնդիրը ինչ-որ մի գույնի փիլոնով մարդուն մեկ այլ փիլոնով փոխարինելու մեջ չէ, աշխարհիկ կամ հոգևոր անհատների փոփոխության մեջ չէ, խնդիրն այն է, թե որտեղից է ծնունդ առել այս շարժում կոչվածը, նորից եմ կրկնում, ում կողմից է ֆինանսավորվում եւ ինչ նպատակներ է հետապնդում։ Հիմնական խնդիրը դա է եւ մեր ժողովուրդը բավականին հեռատես լինելով այդքանը շատ լավ հասկանում է։ Չնայած այն, որ մեր ժողովուրդը բավականին դժգոհ է մեր գործող իշխանությունների քաղաքականությունից, թե ներքին, թե արտաքին, սակայն դա հիմք չի, որպեսզի նրանք փորձեն սատարել այս անհասկանալի process-ներին շարժում կոչված։ Եվ իշխանությունը այսօրվա այս process-ների, այսպես ասած, կասեցումը ոչ թե այնքան իշխանությունների գործողությունների արդյունք է, ժողովրդի, որովհետև ժողովուրդը չի սատարում, հետևաբար այդ process-ները, այդ իրենց ասած շարժումը վերջնական արդյունքի հասնել բնականաբար չի կարող։ Որի համար իսկապես շնորհակալ եմ մեր ժողովրդի բավականին գիտակից, թափ մտածող մասային։ Ինչի անդիմությունը խորհրդարանական չի գնում մանդատներով արդնելու գործը այդ քայլին։ Արդեն նրանցից Շահրամանյանը շատ լավ պատասխանեց, եթե չեմ սխալվում, Շարբազանովը շատ լավ պատասխանեց, այսինքն մի կերպ կարողացել ենք այսքան մանդատ ձեռք բերել։ Ինչով եք վստահ, որ արտահերթ խորհրդարանական ընտրություններում մենք կունենանք այսքան մանդատ։ Մարդը պարզ ասեց, այսինքն 21 թվականի այդ ցավալի պարտությունից հետո, այդքան աժոտաժից հետո կարողացել են մի քանի մանդատ ձեռք բերել։ Մարդիկ գոնե պետք է վայելեն այդ մանդատների արդյունքը մինչև 26 թվականը։ Ինչու վայել դեն։ Այսինքն ինչ է տալու նրանց, այսինքն եթե վայել դրեցին, ինչ է փոխվելու։ Նախ քանակային առումով հնարավորություն չունեն Real impeachment-ի գնալու, նոր խորհրդարանի ձևավորման պահանջ դնելու, հետևաբար նրանք էլ բնականաբար իրենց բարձր աշխատավարձից, պատգամավորի անձեռնմխելության հնարավորություններից հրաժարվելու բացարձակ խնդիր չունեն։ Այս մարդկանց քաղաքականությունն այսքան տարի եղել է իշխանություն զավթելը եւ իշխանություն պահելը, հիմա որոշ իշխանություն ունեն անդիմության տեսքով, մանդատները հանձնում են, ինչ անեն, ինչներին է պետք։ Հայաստանում վերջին օրերին ակտիվացել է Եվրամիության անդամակցելու հետ կապված հանրաքվեի հարցը, 4 կուսակցություններ հանդես են գալիս նման պահանջով կամ նման դիմումով իշխանություններին։ Արդյոք պետք է այս փուլում հանրաքվե անցկացվի Հայաստանում, ձեր կարծիքով։ Անկեղծ ասած, ես եւս սատարում եմ այս ուժերին, այս 4 քաղաքական ուժերին եւ այն քաղաքական հասարակական միավորին, որը կողմ է հանրաքվեով գնալ արտաքին վեկտորի փոփոխությանը, այո, ես կողմ եմ, որովհետև ժամանակն է դեռ մի փոքր ավելի ուշացած, որպիսի մենք մեր սիրելի դաշնակցին չակերտավոր հասկացնենք, որ այլևս մենք քու հետ որևէ
գործողություններ շարունակելու, որևէ ճանապարհ անցնելու այլևս հնարավորություն եւ ցանկություն չունենք, որովհետեւ ոչ թե մենք, այլ Ռուսաստանը իր քաղաքականությամբ վերջին տարիներին ապացուցեց, որ իր համար ոչ թե դաշնակից է Հայաստանի Հանրապետությունը, այլ իր համար դաշնակից է իր շահերը, որը ավելի շատ եւ մեծամասամբ բխել է Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ իր հարաբերություններում։ Հետեւաբար մեզ պետք են անվտանգային նոր երաշխիքներ, մեզ պետք են տեխնոլոգիաներ եւ տեխնիկական այլ հնարավորություններ, որոնք հնարավորություն կտան Հայաստանին դուրս գալու այս ցանր ճգնաժամային վիճակից։ Ես հասկանում եմ, որ Եվրոպան գրկաբաց այս պահին մեզ միանգամից ընդունել չի կարող, այս պրոցեսը բավականին երկարատև է։ Հասկանալ է պետք նաեւ, որ մեր հասարակությունը դեռ լիարժեք պատրաստ չէ եվրոինտեգրվելու, մենք բավականին մեծ ճանապարհ ունենք անցնելու, տնային աշխատանք կատարելու, սակայն այս մեսիջը ամենակարևոր հիմքն է Ռուսաստանին սթափեցնելու եւ մեզ համար նոր ճանապարհներ բացելու արևմուտքի հետ հարաբերություններում։ Իսկ ինչու հանրաքվեի ճանապարհով, որովհետեւ կարծում եմ ամենալեգիտիմ, ամենաժողովրդավար մեխանիզմը այս կարևորագույն հարցում դա հանրաքվեն է, ժողովրդի խոսքն է, որովհետև ժողովուրդն է դրա արդյունքները հետագայում, այսպես ասած, ճաշակելու, թե լավ, թե վատ։ Հետևաբար իշխանությունները իրավունք չունեն միանձնյա իրականացնելու այս գործընթացը, ընդդիմությունը խորհրդարանական կամ ոչ խորհրդարանական իրավունք չունի այս պրոցեսներն իրականացնելու։ Սա բացարձակ ժողովրդին անհրաժեշտ եւ ժողովրդի կողմից, միայն ժողովրդի կողմից հնարավորություն ունեցող գործընթացներ են, որոնք նախ եւ առաջ ապահովագրում են գործող իշխանություններին միջազգային հարթակում, Ռուսաստանի առաջ, երկրորդը լեգիտիմության բարձր աշճան են ապահովում պրոցեսներին, եւ քանի որ մենք ընտրել ենք ժողովրդավարության ճանապարհը եւ այլ ընտրանք չունենք, հետեւաբար դա ժողովրդավարության ամենալավագույն ձևն է, իսկ արտաքին վեկտորի փոփոխությունը այս դարեր շարունակ այսպես ասած ստրկատիրական վիճակից դուրս գալու եւ նոր քաղաքական վեկտոր ընտրելու շատ ավելի կարևոր հարց է, եւ քան ցանկացած որևէ այլ հարց, որը կարող է հանրաքվեի միջոցով իրականացվել։ Հետևաբար կարծում եմ, որ այս գործընթացները հնարավորինս շուտ պետք է իրականանան։ Կարծեմ խորհրդարանական, արտախորհրդարանական 4 ուժերը եւ սատարող քաղաքասարակությունը 4 ամիս ժամկետ է տվել իշխանություններին հանրաքվե անցկացնելու, այլապես կարծում եմ կան այլ օրենքով սահմանված սահմանադրական եղանակներ, ստորագրահավաքով կարծեմ խորհրդարան բերելու եւ քվեարկության դնելու այդ հարցը հանրաքվեով իրականացնելու կամ չիրականացնելու հարց, հանրաքվե իրականացնել կամ չիրականացնելու հարց։ Կարծում եմ մեր իշխանությունը գոնե այս անգամ խելամիտ կգտնվեն եւ չեն հապաղի եւ դրական արձական կտան այս 4 ամիսների ընթացքում։ Իսկ արդյոք ժողովուրդը, հանրությունը ցանկանում է կամ պատրաստ է վեկտորի փոփոխության արտակին։ Եթե իսկապես մեր ժողովուրդը պատրաստ չի, որը չնայած ես այդպես չեմ կարծում, թող քվյարկի դեմ, համենայն դեպս այդ ճանապարհը ընտրողը թող լինի ժողովուրդը։ Ես հասկանում եմ, որ բախեր եւ վտանգներ կան, եւ դա իր դրամաբանությունն ունի, այո, Ռուսաստանը ձեռքերը ցալած չի նստելու, փորձելու է հնարավորինս ապակայունացնել հարաբերությունները, փորձելու է խզել հարաբերությունները, փորձելու է խնդիրներ առաջացնել ոչ միայն մեր երկրում, նաեւ մեր հայրենակիցներին Ռուսաստանում, այդ բոլորը կանխատեսելի են, եւ չենք ասում, որ վարդագույն ակնոցներով պետք է նայել այս ամեն ինչին, այո, ունենալու ենք տնտեսական բավականին խնդիրներ սկզբնական շրջանում, ունենալու ենք բոյկոտի տարբեր եղանակներ տարբեր կողմերից, սակայն այս պրոցեսը այլ ընտրանք չունի, որովհետև ինչքան էլ մենք ուզենք, Ռուսաստանն այլևս մեզ համար դաշնակից գոնե այս պահին չէ, եւ այս եվրոինտեգրման գործընթացները նաեւ հետագայում նպաստելու են առողջ հայ-ռուսական հարաբերությունների ձևավորմանը։ Այս եղանակով, այս ձևաչափով հարաբերություն այլևս Ռուսաստանի հետ կառուցել հնարավոր չէ։ Ես շատ հարգում եմ ռուս ժողովրդին եւ հայ-ռուս ժողովրդների դարավոր բարեկամությանը, սակայն Կրեմլի օրվա իշխանությունների հետ որևէ քաղաքականություն, որևէ քաղաքական այլ լեզվով հարաբերվել, կարծում եմ, շարունակել
այս պահին հնարավոր չէ, իսկ եվրոինտեգրման գործընթացում եվրոպական ճանապարհ ընտրելուց հետո կարծում եմ Ռուսաստանի, վաղվա Ռուսաստանի, Ռուսաստանի վաղվա նոր եկող իշխանությունների հետ հնարավորություն կլինի շատ ավելի նորմալ լծակներով հարաբերություն ձևավորել եւ ունենալ հայ-ռուսական ավելի անհամեմատ բարձր մակարդակի հարաբերությունները։ Շնորհակալություն։ Ես հիշեցնեմ սարվա թեմաներ, իմ զրուցակիցը քաղաքակետ, քաղաքական վերլուծաբան Բարդուղ Գալստյանն էր, կհանդիպենք առայժմ։